Եվ G Energy սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության գործադիր տնորեն Սուրեն Թովմասյանին, ով խոսելու է արևային վահանակներ ծրագրի մասին։ Բարև ձեզ, պարոն վարչապետ, հարգելի հյուրեր, Տիգնակ և պարոնայք։ Շատ կներեք, պարոն վարչապետ, մեր արևային կայանը ոչ մի բան չեմ կարա ձեզ նվիրել, բացի շնորհակալությունից Նոր Հայաստանի համար։ Ձեզ եմ ներկայացնում Sol Energy և GH Energy կոմից կառուցված 2018 թվականի մայիս ամսին սկսվել է, ավարտվել է 2018 թվականի նոյեմբեր ամսին 2 մեգավատ կիտային հզորությամբ արևային կայան։ Խնդրեմ, տեսեք, դրվասկային հզորությունը 2 մեգավատ է։ Ծրագիրը ֆինանսավորել է ԿՎՏ Աբելու բանկի, Գերմանա-Հայկական հիմնադրամի և Ամերաբանկի միջոցներով։ Ծրագրի արժեքները կազմեն 950 միլիոն դրամ, ինչի թանկ է կազմել, որովհետև կառուցվել է մեծ խոշոր ենթակայան հետագայի համար 10 մեգավատ հզորությամբ։ Ասեմ, Շիրակի մարզի և Գեղարքունիքի մարզի տարբերությունը արևային քանակի օրերի քանակն է, ինչպես ասեց մեր պարոն մարզպետը, 25 օր է տարվա մեջ, ազև և մութ, մնացած օրերը արևային օրեր են, սա ենթակայանն է 110,000 կիլովատ, ամբողջովին գիծը մեկ են կառուցել մինչև արեգունի 110,000-ին։ Այժմ Sol Energy և GH Energy ՍՊ-ն պատրաստվում է ևս 2 մեգավատ հզորությամբ կայան կառուցել, որի փաստաթղթերը գտնվում են հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովում, ես էլ լիցենզիան ստանալու ենք այս մոտակա օրերը, պրոյեկտը պատվիրվել է և Շտիգեն սահմանափակ պատասխանատվության ընկերության հետ կառուցվել է ևս նոր 2 մեգավատ հզորությամբ կայան։ Այս կայանը էլի կառուցվել է նույն ընկերության հետ, որը զբաղվում է արևային կայանի կառուցման գործերով։ Կյանքը կոչելով այս ծրագիրը բացվեն նոր աշխատատեղեր։ Ամբողջովին շինարարության ընթացքը կայացրել է Գեղարքունիքի մարզի բնակիչները, իրանք են աշխատել։ Եղել է ժամանակ, որ աշխատել են 60-ից 70-ի մարդ։ Տեսեք, ամբողջովին տարածքը 4 հեկտար է զբաղեցնում և հիմա աշխատում է, նոյեմբեր ամսից միացված է ցանցին և տալիս է հոսանք հայելքրո ցանցին։ Ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնեմ ձեզ և բոլոր ներկաներին այսօրվա այս գեղեցիկ օրվա համար, ներկայացնելով ձեզ մեր արևային կայանը։ Շատ կներեք, հատուկ շնորհակալություն, բայց նվեր չկա այսօր մեզ։ Շնորհակալություն Սուրեն։